Պարոն վարչապետ, օրերս Հայկական համալսարան այսպես կոչված կրթական կենտրոնը կազմակերպել էր հանդիպումներ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հետ, քառասերունդ ներկայացուցիչների հետ։ Ուզում եմ մեր քաղաքացիներին հիշեցնել, որ Ռոբերտ Քոչարյանը եւ նրա քաղաքական ուժը 2021 թվականին այն ուժի հետ էր ուսանողների հետ հանդիպումը, որ 2021 թվականի նախընտրական քարոզարշավի ընթացքում եթերով գովազդ էին տալիս բայրակթարներով մեր զինվորների ռմբակոծումը։ Ռոբերտ Քոչարյանը իհարկե բավականին քննարկվող արտահայտություններ է արել այդ հարցազրույցի ընթացքում, բայց կուզեմ անդրադառնաք մեկին եւ կցանկանամ լսել ձեր մեկնաբանությունը։ Ցիտում եմ, հարցին ի պատասխան ասում է. «Այս պատերազմը որ եղավ, չպետք է լիներ։ Այս պատերազմը հրահրվեց մեր կողմից, հայերի կողմից, հայկական իշխանության կողմից»։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, տիկին Մինասյան, բայց չգիտեմ արդեն որերորդ անգամ պիտի այս ամբիոնից ցիտեմ Ռոբերտ Քոչարյանի քաղաքական երկվորյակ Սերժ Սարգսյանին, որ այս ամբիոնից 2018 թվականի արդեն ամիսը ապրիլի 17-ին հայտարարել էր, եւ որ մենք այլևս չէ, չէ, պիտի, այսինքն հայտարարել էր, որ այլևս պետք է սպասենք պատերազմի։ Ես այնքան կարդացել եմ, դուք եկեք խոսացեք, Այսինքն Սերժ Սարգսյանը այս ամբիոնից հայտարարել էր, որ բանակցային գործընթացը այլևս թևակոխել է պատերազմական փուլ, եւ ուզում եմ նաեւ հիշեցնել, որ 2016 թվականի 4-օրյա պատերազմը ինքը դե յուրե քաղաքականապես չի ավարտվել։ Դրա արդյունքում ոչ թուղթ, ոչ մի բան չի ստորագրվել։ Եւ ուզում եմ հիշեցնել նաեւ, թե ինչպես այս ամբիոնից խոսել ենք, որն էր պատերազմը թույլ չտալու դրանից առաջվա Ռոբերտ Քոչարյանի մեթոդաբանությունը՝ Մեղրին փոխել Ղարաբաղի հետ եւ այլն, եւ այսպես շարունակ։ Մադրիդյան սկզբունքներ եւ այլն, եւ այդպես շարունակ։ Բայց գիտեք, այդ թեման իրականում, անկեղծ եմ ասում, տիկին Մինասյան, ես ոչ ձեզ, ոչ էլ ազգային ժողովի մյուս պատգամավորների հետ ասել եմ, բանավեճ չունեմ։ Այդ մարդկանց ասել եմ, հերիք ա բանի տենց կամ միամիտ, կամ միամիտ երևացող լսարաններ հավաքեք ու տենց բան լուրջ դեմքով բաներ պատմեք։ Լսեք, բան ունեք ասելու։ Էլի կրկնում եմ, եկեք գնանք խոսանք ուղիղ եթերում։ Հերիք ա գնաք տենց մութ անկյուններում, բան տենց առանձնացված, բան ունեք խոսալու, եկեք գնանք խոսանք։ Ինչի՞ մասին եք ուզում խոսանք։ Ուզում եք Ղարաբաղի բանակցությունների մասին խոսանք, ուզում եք պատերազմը հետաձգել չհետաձգելու մասին խոսանք, ինչի՞ մասին եք ուզում խոսանք։ Եկեք գնանք խոսանք։ Այսինքն այդ մարդիկ ես ինչքան պիտի հիմա գամ ասեմ, ինչքան պիտի գնան թաքուն ստեղ այնտեղ, էս պատի տակ, են պատի տակ, են ծառի տակ, են անկյունում, են անկյունում, ինչքան մութ, ինչքան հնարավոր է մութ անկյունում նստեն խոսան։ Բան ունեն խոսալու Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Լևոն Տեր-Պետրոսյան։ Բան ունեք ասելու։ Ասում եմ, գնանք ուղիղ եթերում կանգնենք խոսանք։ Ինչի՞ չեք գալիս, որ արձագանքեք։ Ինչի՞ արձագանքեք։ Պարոն վարչապետ, արձագանքի ընթացքում եւս մեկ միտք եմ ուզում ձեր դատին հանձնել, այսպես ասած, որը, չգիտեմ, տարակուսանք է առաջացնում առնվազն, այս մարդի հիշողության հետ խնդիր ունի, թե լավ կարողանում է մանիպուլացնել, ասում է, ռուսական զորքը այնտեղ կանգնած, նկատի ունի Լեռնային Ղարաբաղը, 2000 հոգի անվտանգությունն է պահում ու վատ չէին անում իրենց ֆունկցիաները, մինչև մի պահ։ Այդ ընթացքում Հայաստանի ղեկավարը գնում է Պրահա եւ ասում է ընդունում եմ Ադրբեջանի կազմում։ Ու ռուսների հետ չի էլ բանակցում, տեղակ էլ չի պահում։ ու ըստ էության դրանով Ռուսաստանին որպես միջնորդ այդ միջնորդի աթոռը տակից վերցնում է։ Հիմա ուզում եմ հասկանալ, իրապես հիշողությունն է խնդիրներ առաջացնում արդեն, թե զուտ վարժ ստել գիտի։ Գիտեք, ես այդ իրադրության մասին էլ այս ամբիոնից գոնե մի քանի անգամ խոսել եմ։ Ես խոսել եմ այն մասին, որ դրան նախորդող շրջանում ես տեսնելով զարգացումները մեր գործընկերներին հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության, ասել եմ, որ ես տեսնում եմ Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա հարձակման ռիսկ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մեր գործընկերները ասել են, որ իրենք դա հնարավոր չեն համարում, բայց առավել ևս Հայաստանի սահմանները իրենց համար կարմիր գիծ են։ Երբ որ տեղի է ունեցել 2022 թվականի սեպտեմբերյան պատերազմը, երբ որ Հայաստանի տարածք ներխուժում է տեղի ունեցել, ընդ որում դա առաջինը չի եղել։ Եկեք վերադառնանք, դրանից առաջ եղել է 2021 թվականի նոյեմբերի իրադարձությունները, դրանից առաջ եղել է 2021 թվականի մայիսի իրադարձությունները։ Ես այդ երկխոսությունը, ես ձեզ ուղիղ եմ ասում, համարել եմ Հայաստանի Հանրապետության համար անհարգալից, եւ ես, այո, որոշում եմ կայացրել, որ Հայաստանի կառավարությունը պետք է ճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականությունը, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Նրանք, ովքեր մինչև հիմա չեն արձանագրել, թե ինչ է տեղի ունեցել 2022 թվականի հոկտեմբերի 6-ին, պետք է նորից վերադառնամ եւ արձանագրեմ։ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին, ինչքան էլ դա աբսուրդ հնչի, Հայաստանի վարչապետը ճանաչել է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, այո, նաև հարևանների տարածքային ամբողջականությունը, որովհետև մեր երկրի տարածքային ամբողջականությունը պարփակված է մեր հարևանների տարածքային ամբողջականությամբ։ Իսկ եթե Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը այս մտքի հետ բանավեճ ունեն, ուղիղ եթերում հրավիրում եմ, շարունակում եմ նրանց հրավիրել բանավեճի։ Երբ որ ընդհանրապես, գիտեք ինչ, երբ որ որևէ մի բան են ասում, հերթական սարսափազդու կամ հիմար միտքն են արտահայտում մեր հարգելի գործընկերները, ուրեմն առաջին ռեակցիան իմացեք։ Եկեք ձեր խելոք, հիմար, իմաստուն, ոչ այդքան մտքերը հավաքեք, եկեք կանգնենք, ընդ որում տեսեք, չէ, ազնիվ բան եմ, չէ, առաջարկում, մեկը ընդդեմ երեքի, մեկը ընդդեմ երեքի։ Անենք չի, չէ, որ ասում եմ մենք գանք 6 հոգով ձեր դեմը, ասում եմ եկեք մեկը ընդդեմ երեքի։ Հա, էլ չեմ ասում այն մարդու համար, որը տենց բան է, դուք, հա, մեկը ընդդեմ երեքի, եկեք բանավեճի, դուք ինչի չեք գալիս։ Ես ասեցի, նախկինում ասել եմ, էլի չկրկնեմ, շատ լավ։